Բարև ձեզ, այսօր մեր տաղավարում է ՀԱԿ միավորման անդամ Արմեն Մանվելյանը։ Պարոն Մանվելյան, բարև ձեզ, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ հրավերքի համար։ Պարոն Մանվելյան, նախ այսօրվա ազգային ժողովի միջադեպին անդրադառնանք։ Վերջին ազգային ժողովի նիստերը կարծես թե դառնում են բեմահարթակ, ընդդիմություն, իշխանություն, փոխադարձ, այսպես հակադարձությունների, իշխանությունը տեսնում ենք ավելի սուր է արձագանքում, 2 օր է, 2-3 օր է խորհրդարանում քննարկվում են կոռուպցիայի հետ կապված տարբեր գործարքներ, երբ որ ընդդիմությունը բարձրաձայնում է այս իշխանության կոռուպցիան երևույթները, կոռուպցիայի հետ կապված խնդիրները, իշխանությունը միանգամից անցնում է հակահարձակման։ Ընդհանուր առմամբ, ձեր կարծիքով խորհրդարանական այսպիսի աշխատանքը նախընտրական փուլի մեկնարկի մասին է խոսում, թե այլ։ Նայեք, այստեղ երկու հարց կա իրականության մեջ։ Նախ այդ այսպես կոչված սկսենք խորհրդարանական մշակույթից, որը վերածվել է չգիտեմ, հայախառն պայքարի։ Սա ասենց ասեմ, մի երևույթ է, որի հեղինակներ այսօրվա քաղաքական ռեժիմն է։ Իրանք այդ մշակույթը բերեցին, չէ՞ որ առաջ նախկինում չէր լինում բախումներ, լինում էին, բայց այս աստիճան ատելություն միմյանց հանդեպ, ընդդիմության եւ իշխանության միջեւ, այսինքն ոչ թե քաղաքական խոսքը գնում է քաղաքական բանավեճի մասին, քաղաքական դիրքորոշման մասին, այլ գնում է քրոնիկ ատելության մասին միմյանց նկատմամբ։ Եվ այս ատելության համահեղինակները, ասենց ասեմ, հիմնական հայրերը հենց գործող քաղաքական ռեժիմն է։ Իրանք են այդ ատելության խոսքը եւ նույնիսկ հայատյացությունը բերեմցրել հայկական իրականություն։ Սա նոր երևույթ է։ Սա մեջ քաղաքական պայքար ընդհանրապես չկա, քաղաքականություն ընդհանրապես չկա, կա ատելություն։ Եվ ատելությունը որոշակիորեն իրենք օգտագործում են այդ քաղաքական, ասենց ասեմ, ոչ միայն օպոնենտների ոչնչացնելու համար, այլ ավելի շատ դա օգտագործում են, դա արվում է հատուկ հայկական իրականություն կամ ասենց ասեմ, հայ մարդուն պառակտելու, բաժանելու եւ միմյանց ատելու նկատմամբ։ Եվ սա նոր բան չէ, սա վերջին 3-4 տարիներին տարվող սիստեմատիկ քաղաքականություն է։ Այսինքն ատեք միմյանց եւ այդ ռեակցիան նմանատիպ հայախառ իրականությունը որ կա, սա արդեն հենց սրա հետևանքն է։ Երկրորդ ինչ վերաբերում է այդ նախընտրականին, ես լիովին համաձայն եմ ձեզ, իսկապես սա նախընտրական գործընթացի սկիզբն է։ Նախընտրական գործընթացը սկսել է գործող քաղաքական ռեժիմը, հայտարարել իր այսպես կրթվել է նորաձև է կեղծ թեզերով, որի անվան տակ գնում են եւ տարբեր հանդիպումներ ունենում, որ իրականում նախընտրական քողարկված նախընտրական կամպանիա սկսած դեռ 1 տարի առաջ։ Երբ որ տեսնում եք երկու անկիրթ մարդ գնում են մարդկանց հետ խոսում են կրթության մասին։ Այսինքն առաջիկա մի տարին մեզ իմ կարծիքով, եթե մի տարի հետո լինի ընտրություններ, սպասվում են նմանատիպ բազմաթիվ դեպքեր, կեղծ քարոզչություն երկու կողմերից էլ եւ ինչու՞ չէ, նաեւ ընդդիմությունն էլ է, խորհրդանական ընդդիմությունն էլ է միացել սրան, որտեղ եթե իրենք սկսում են, իրենք ինչու՞ չպիտի ասենց ասեմ հակահարված տան, մանավանդ շատերի դուրը դա գալիս է։ Պարզապես հակահարվածի հետ կապված մենք տեսնում ենք, որ իշխանության ներկայացուցիչները շատ բուռն են արձագանքում, նույնիսկ լարվածության պահին, կարծես թե մեկը մյուսի հետ մրցում է, թե ով է ավելի շատ ընդդիմությանը այսպես նույնիսկ պատրաստվում է հարվածել կամ իր ասածը հասցնել տեղ բոլոր հնարավոր ձևերով, սա խոսում է այն մասին, որ օրինակ ցուցակներ կազմելու հետ կապված իրենք պայքար են տանում իրենց տեղերի համար եւ օրինակ մամուլում կա տեղեկություն, որ Նիկոլ Փաշինյանը ցանկանում է ընդհանրապես այս ներկայիս գործող կազմի խմբակցության չբերել հատուկենտ մարդկանց ցուցակում ընդգրկել։ Գուցե այս մտահոգությունն է նրանց նետում այդպիսի ջանասիրաբար պաշտպանել Նիկոլ Փաշինյանի իշխանությունը։ Նայեք, այստեղ երկու ֆակտոր կա, երկու հանգամանքի գործում։ Նախ այս մարդկանց մոտ կա հստակ ընդգծված թերարժեքության բարդույթ։ Իրանք շատ լավ հասկանում են, հիմար չեն, էլի, որ այսօր լինելով խորհրդարանում, ասենց իշխանական այս հովանու ներքո, իրանք որոշակիորեն պաշտպանվածություն են։ Եթե վաղ ասված չէ, իրանք զրկվեն, դրանից իրանք ուղղակի փողոցել դուրս չեն կարող գալ։ Սա իրենց սարսափեցնում է եւ պարզեն ենք ուզում են այդ ցուցակները ունել։ Երկրորդ է թերարժեքության բարդույթը, որով ուսանոր երևույթ չէ թերարժեքությունը, սա ոչ միայն պայմանավորված է այն արհավիրքները, որ այս մարդիկ բերել են մեր գլխին, սա պայմանավորված է նաեւ իրենց տեսակով։ Այսինքն սա մարդիկ են, որոնք երբեք աչքի չեն ընկել, երբ որ իրենց նույնիսկ կենսագրությունը կարծես ինչ որ արարքով, ինչ որ բանով, որով ասենք թե ինչ որ կենսագրությամբ կամ անցյալում ունեցած, չգիտեմ, ինչ որ
վաստակով հայ ժողովրդի համար կամ ինչ որ ուղղությամբ կարևոր չի։ Այսինքն ոչինչով աչքի չընկնող ինչ որ միջակություններ մեկը հայտնվել են խորհրդանում։ Հասկանալ է, սա իրենց թերարժեքությունը այլ ավելի մեծացրել։ Եվ իրենք հիմա վախենում են այդ տեղերը կորցնելուց, վախենում են փողոց դուրս գալուց, որովհետև սա կբերի հենց այդ իրավիճակի սա այլ ավելի խորացման այս թերարժեքություն։ Եվ իսկապես սա նաև պայքար է ցուցակում լինելու համար, որովհետև իրանք հասկանում են, եթե վաղը միսօրը լինի օրինակի համար մեծամասնական ընտրական համակարգ, օրինակ հայակվեն, ինքը մեծամասնական ընտրահամակարգի կողմնակից է, որ անմարդ անհատական պետք է գնա ընտրություններ եւ ժողովուրդը պիտի իմանա ով է իր падգամավորը դեմքով ճանաչի։ Այս մարդիկ նույնիսկ 100 ցենտ չեն հավաքի իրենց։ Իսկ իրենց պետք է գնացքի մեջ լինեն, որպեսզի իշխանական ռեսուրսի օգտագործման կարողանան մտնել խորհրդան։ Մեկ մարդու վարկանիշի հաշվին, այսինքն ինչպես միշտ Նիկոլ Փաշինյանի վարկանիշի հաշվին։ Հիմա Նիկոլ Փաշինյանի հետ կապված պարոն Մանվելյան, այս ամեն ինչից առաջ Նիկոլ Փաշինյանը Մոսկվայում էր, շատ քննարկվեց մայիսին գնալ չգնալու հետ կապված, գնաց, զորախումբ չուղարկեցինք, իշխանությունը ասում ուրեմն նպատակահարմար չեն գտել, չենք ուղարկել, բայց այնտեղ ընդդիմադիրները ընդգծում են, որ Փաշինյանը արհամարված էր, իշխանությունը ասում է ձևի մեջ մազ են փնտրում ընդդիմադիրները եւ նման բան չկար, Նիկոլ Փաշինյանը նորմալ ընդունելության արժանացել եւ այլն եւ այլն։ Ձեր տպավորությամբ ինչպիսին էր մոսկովյան այցը։ Նայեք, ինչեւ մոսկովյան այցին անցնելը ման եկեք նկատենք, որ այսօրվա քաղաքական ռեժիմը իր պարագլուխը կորցրել են կապերը, որ ինքը նախկինում ուներ արևմուտքի հետ, հատկապես խոսքը գնում է Բայդենի վարչակազմի հետ, հիմա չկա այդ հարաբերությունները Թրամփի վարչակազմի հետ, Մակրոնի հետ, երբ որ ունեն շատ սիրալիր եւ հարաբերություններ, սա նույնպես սառեցված է բավականին, որովհետեւ Մակրոնը ինքը անձամբ մի քանի տեղեկատվություն եղավ, որ հայտարարել էր, որ ինքը ավելի հայ է Արցախի հարցում, քան թե գործող Հայաստանում գործող ռեժիմը։ Եվ պարզ է, այս պայմաններում իրանք փնտրտունքի մեջ են եւ ինչ որ կիսաքայլերի քաղաքականություն են անում։ Մեկ դեպի Եվրամիություն գնալով ինչ որ կեղծ իբր թե ստորագրավայքի արդյունքներ են ստորագրում, ապա վազում են գնում են Մոսկվա, որտեղ նույնպես զորախումբ չեն տանում եւ փաստացիորեն նստած դիմավորում են ադրբեջանական զորախմբի քայլը կենտրոնական կարմիր հրապարակով։ Այսինքն սա այս կիսաքայլերը խոսում են նաեւ իրենց արտաքին քաղաքականության ձախողումների մասին, որոնք համակարգային են, շարունակական են եւ ցավոք սրտի սա անդրադառնում են ընդհանուր Հայաստանի վրա, եթե սա միայն իրենց վրա անդրադառնար այլ հարցեր։ Եվ իսկապես այդ իհարկե նկատելի էր, որ այդ արհամարանքը կա եւ ինքը իրենց զգում էր որպես երկրորդական, չնայած երկրորդական անձ այդ հավաքի ժամանակ։ Չնայած հիշենք, որ Վաշինգտոնի բոլոր փորձերը գոնե մեկի հետ հանդիպել արդյոք նրանով որ փոխնախագահի այդ լուսանկարը կա, չէ՞, ԱՄՆ փոխնախագահն էր ինքն էր եւ անձեռնոցիկ իրար հետ նկարվեցին եւ այդպես գոհ էին էլ այդ լուսանկարը։ Այսինքն այս իրավիճակում իրենք իրենց բերահասցրել են եւ ամբողջ հանրապետությունն այս իրավիճակի մեջ հասցրել։ Եթե դուք նկատում եք, որ արևմուտքի կողմից եւս անտեսված Նիկոլ Փաշինյանը այս պահին ռուսական կողմում էլ, ինչպես ընդգծեցիք, այնքան էլ բարեհաճ չեն այս փուլում, ուրեմն ինչպես է ստացվելու Հայաստանի արտաքին քաղաքականությունը եւ այս բանը շատ կարեւոր է նաեւ արտաքին դերակատարների վերաբերմունքը Հայաստանի ընդհանրապես իշխանության եւ քաղաքական արտաքին հարցերի այդ լուծումների հետ կապված մենք հիմա որ կողմն ենք։ Մի ժամանակ մեզ ասում են մենք փորձում ենք բոլոր կողմերի հետ այլընտրանքային տարբերակներ փնտրել, այլընտրանքային շուկաներ փնտրել, հիմա մենք որտեղ ենք։ Հիմա լավ հարցվեց։ Մենք մնացել ենք ազգային ժողովի ծեծ կրթունքի արանքում, ասենց ասեմ, որտեղ իրականում մենք ոչ մի տեղ ենք, այսինքն Հայաստանը իր արտաքին քաղաքականությունը ձախողել է։ Նու փորձ են արում գնալ Էրդողանի դուռը, որտեղ միակ մարդն է, որ սրանց ընդունում է, բայց հիմա Թուրքիայի ներքին վիճակն էլ է շատ ծանր, որտեղ Էրդողանը ինքը գտնում է որոշակի ներքաղաքական ճգնաժամ մեջ, սիրիական հարցն է ծանրացել իր վրա, որտեղ Սիրիայում կայունություն չկա, ընդհակառակը իրավիճակը ավելի ծանր է, պլյուս էս ուկրաինական խնդիրը, ՆԱՏՕ-ն եւ այլն, այսինքն ինքը Թուրքիան շատ ծանր իրավիճակում է։ Հա, սրանք իսկապես ինչ որ նոր տիրոջ փնտրտուքի մեջ են եւ այս առումով լրջագույն խնդիրներ ունեն։ Չէ, Հայաստանը այս բան ոչ միտեղ չի։ Մենք գտնում ենք անվտանգային վակուումի մեջ, որը իսկապես իր մեջ լրջագույն սպառնալիքներ է պարունակում։ Ինչ որ առումով
ասենց ասեմ պրոհայկական որոշակի դիրքորոշում ունի Իրանի Իսլամական Հանրապետությունը, որից նրանք էլ չեն կարողանում ոչ մի կերպ երկխոսություն սկսեն կամ ինչ-որ հարաբերություններ կարգավորել։ Գոնե մի ամիս առաջ մի թեթև ինչ-որ զորաշարժ արեցին, ինչ-որ վարժանքներ արեցին ու այսպիսով ամեն ինչ ավարտվեց։ Այսինքն իրենք գտնվում են, նայեք, խնդիրը հետևյալում է, իրենց այս բանը կարծիքով Հայաստանի շատ չի էլ հետաքրքրում։ Իրանց այդ տիրոջ փնտրտունքի իմաստը մի բան անել, որպեսզի ժողովրդի վրա մի ինչ-որ մի բան ծախեն ու կարողանան մնան իշխանության։ Դրա համար իրենք գնում են հիմա Ադրբեջանի Բաքվի դուրը խնդրում են, որ ինչ-որ փաստաթուղթ ստորագրի, որի անունը կդնեն խաղաղություն եւ հույս ունեն այդ թղթի կտորով նորից կվերընտրվեն իշխանության։ Սա է նպատակը։ Բայց Ադրբեջանը ոչ միայն խաղաղության պայմանագրի ստորագրման ցանկություն, ազդակ մենք անգամ չենք տեսնում, հակառակը մենք տեսնում ենք, որ սահմաններին, չնայած Պաշտպանության նախարարությունը հաճախ կրկնում է, որ ոչ թիրախավորված, երբեմն նաև թիրախավորված կրակոցներ է արձակում։ Ինչ է ուզում Ադրբեջանը այս փուլում, այսինքն եթե խաղաղության պայմանագրի չի գնում ստորագրման, եթե հայտարարված է, որ ավարտված է բանակցված, ավարտված է փաստաթուղթը, ուրեմն ինչու է կրակում, ո՞րն է պատճառը։ Նայեք, պատճառը մի քանիսն են Ադրբեջանի համար։ Նախ Ադրբեջանը ինքը մի շարք խնդիրներ ունի կապված ներադրբեջանական պրոբլեմատիկա։ Առաջին հերթին դա իրենց ինքնության խնդիր է։ Ադրբեջանցի ազգի ինքնությունը հիմնված է հայատյացության վրա։ Իդեպ ասեմ, ինչպես նաև ՔՊ ինքնությունը հիմնված հայատյացության վրա։ Եվ ադրբեջանցիներ հենց մի շարք էս վերջերս գիտական հոդվածներ լույս տեսան հայ հեղինակների բրիտանական առաջատար գիտական ամսագրերում, որտեղ իրենք հստակ կերպով ցույց են տալիս, որ այդ հայատյացությունը այն այսչափ խորացած, որ ադրբեջանցի եւ հայատյացիներն են հոմանիշներն են։ Հետաբար իրենք պնդում են, որ այս պայմաններում Ադրբեջանը ալիվ ուղղակի չի կարող ստորագրել ոչ մի պայմանագիր, որի անունը կլինի խաղաղության։ Ինչ-որ միջանկյալ ինչ-որ փաստաթուղթ կարա ստորագրի, որտեղ ատելությունը հայի նկատմամբ եւ այն ռոպագանդան, որ տարիներով տարել են, որ հայերը եկել են եւ մեր տարածքներ են գրավել, սա արտահայտվում է նաեւ իրենց քաղաքականության մեջ։ Շենք Արցախը վերցրեցին, իսկ նա շուտ նվիրեց Հայաստանը, Արցախը Ադրբեջանի, մենք խոսում են արևմտյան Ադրբեջանի թեզն են առաջ քաշում։ Ինչ որ եթե տեսել եք նոր ինչ որ գերբ են հորինը, որ դե Հայաստանի քարտեզն է եւ այլն եւ այլն, այսինքն այս հայատյացության եւ ատելությունը իրենց համար շատ գերկարևոր ուղղություն է։ Հրաժարվել դրանից չեն կարող։ Պլյուս իրենք անդադ նորանոր պահանջներ են դրել։ Եթե ինչ որ մեկը խաղաղության պայմանագիր կոչվածը դիտում է որպես Ադրբեջանի կողմից Հայաստանի նկատմամբ նոր պահանջներ դնելու ավարտ, ապա Ադրբեջանը այդպես չի դիտում դա։ Ընդհակառակը իր պահանջները Հայաստանից միայն ավելանալու են։ Հետևաբար իրենք կնքել ինչ որ խաղաղության պայմանագիր, մանավանդ այս ռեժիմի հետ, որը ամեն ինչի պատրաստ է, ամեն տեսակի զիջումներ, իրեն ձեռնատու չի ուղղակի։ Այսինքն կարելի ասել, որ անձամբ Ադրբեջանն է կամ Ալիևն է ձգձգում ստորագրումը, քանի որ փորձում է ստանալ ավելին, քան պայմանագրով, պատճառը որն է, այսինքն որովհետև որևէ փաստաթուղթ ամեն դեպքում խաղաղություն չի երաշխավոր, ինքը կարող է ստորագրել, հաջորդ օրը ինչ որ հարձակվել։ Հիմնական պատճառը որն է, որ ձգձգում այդ ստորագրումը։ Նայեք, հիմնական պատճառներից մեկը այն է, որ Ադրբեջանը հասկանում է, որ այդ խաղաղության պայմանագրի ստորագրմամբ ինքը որոշակի պարտականություններ պետք է իր վրա վերցնի։ Ինքը այդ պարտականությունների տակ չի ուզում մտնել։ Եվ ոչ մի պարտականություն չի ուզում դնել, որտեղ այդ պայմանագիրը վերջ-վերջո նենց չի, որ լինելու է հայ-ադրբեջանական, բայց նաև լինելու են որոշակի միջազգային դոնորներ կամ ասենց ասենք երաշխավորներ, որոնք երաշխավորել են այդ պայմանագրի իրականացում։ Դա կարող է լինի Իրանը, Ռուսաստանը, Միացյալ Նահանգները, նույն Եվրամիությունը կարող է լինի։ Բայց Հայաստանը հրաժարվում է։ Չէ, Հայաստանը հրաժարվում է միջնորդավորված բանակցություններից։ Այո, ասում ենք տեսել ենք օրինակ Ռուսաստանի միջնորդությունը ինչի է բերել, Թուրքիային պարզ է Ադրբեջանի կողմնակալ է լինելու, նաև Ռուսաստանն է ասում կողմնակալ, ոչ Հայաստանի կողմից։ Այսինքն այդ միջնորդությունը մերժվում է Հայաստանի կողմից։ Միջնորդությունը մերժվում է, բայց պայմանագիր ինչ որ երաշխիքներ միջազգային պետք է ունենա։ Առանց այդ միջազգային երաշխիքների կնքվել պայմանագիր չի կարող։ Չնայած սա էլ նշենք, որ այդ փաստաթուղթը նաև փոխել է իր անունը։ Պայմանագիրից այն դարձել է համաձայնագիր։ Ես չեմ զարմանա, որ վաղը միսօրը դա եւս, այո, դա փոփոխություն է նշանակում, մասնավորապես պայմանագիրը պետք է, ասենց ասեմ, ռատիֆիկացվի խորհրդանի կողմից։ Համաձայնագրերում դրա կարիքը չկա։ Չնայած հաշվի առնելով այն պահանջները, որ դնում է Ադրբեջանը, այլ գրագետ կլներ այդ փաստաթուղթը կոչնել վերջնագիր, որը դրվում է Հայաստանի առաջ, որտեղ իրենք իրականացնում են հենց այդ վերջնագիրն են պատրաստում ստորագրել, որտեղ հիշենք այդ փաստաթղթում ըստ
մամուլում եղած տեղեկությունները կօրինակ պահանջ Հայաստանի սահմանադրության փոփոխության։ Այսինքն սա չի կարող ամեն անգամ կրկնում եմ, որ պետք է փոխել նախապայման դարձնել։ Սա չի կարող լինել պայմանագիր, էլի, սա վերջնագիր է, որտեղ ոչ մի երկիր, գոնե համաշխարհային պատմության մեջ ես չեմ հիշում, եթե երկիր նվաճված չէ, օրինակ երբ որ Հիտլերը գրավեց Ֆրանսիան, իրենք պահանջեցին սահմանադրության փոփոխություն, բայց արդեն նվաճված երկիր Հայաստանը գոնե դե յուրե գոնե այս պահին նվաճված չի։ Հետո որ սենց պայմաններ դնել ինչպիսին է սահմանադրության փոփոխություն, սա արդեն վերջնագրի կապիտուլյացիայի տեսք ունեցող փաստաթուղթ է։ Իշխանությունը չի հրաժարվում փոխելուց, ասում է, ես փոխում եմ իմ օրակարգը, որտեղ իմ օրակարգում դա վաղուց կար, բայց Նիկոլ Փաշինյանը ուղիղ տեքստով ասում է, որ ինքը ցանկալի չի համարում այդ սահմանադրության փոփոխությունը, որը պետք է հղում արվի անկախության հռչակագրին, այսինքն անկախության հռչակագիրը ըստ էության սրբագրման նպատակ կա։ Սա ենթադրում է նաև, որ հենց պայմաններից մեկը այդ սահմանադրության պայմանի կատարումը արդեն իսկ համաձայնություն է ունեցել հայկական կողմից։ Չէ, միանշանակ հայկական կողմը համաձայնություն տվել է։ Այլ բան է, որ հայկական կողմը կանգնած է խնդրի առաջ, ուղղակի փոխել սահմանադրությունը առանց ռեֆերենդումի հանրաքվեի իրենք չեն կարող։ Իսկ հանրաքվե անցկացնելը գործող սահմանադրության պայմաններում շատ բարդ է։ Որտեղ գործող սահմանադրությունը պահանջում է հանրաքվեն օրինական է, եթե նվազագույնը 25%-ը մասնակցում է ընտրողներից եւ այդ 25%-ն է նվազագույն, պետք է 100%-ով կողմ քվեարկի այդ փաստաթղթին։ Հասկանում եք, սա մոտավորապես 600-ից 650,000 մարդու մասին է խոսում, որոնք բոլորը պետք է գան եւ բոլորը պետք է կողմ քվեարկեն։ Սա անհնար է։ Դա է պատճառը, որ չի շտապում Փաշինյանը։ Ես 100%-ով համոզված եմ, շատ լավ հասկանում են։ Հանրաքվե այս սահմանության համաձայն իրականացնել այս սահմանադրությունը փոխել, մասնավորապես խոսքը հռչակագրի հանման մասին է, այսինքն անկախության հռչակագրի այն փաստաթղթի, որը մեր sense ասենք ծննդական է։ Դրա ոչնչացման մասին է խոսք գնում։ Եվ իրենք նաև ես համոզված եմ որոշակիորեն սոցհարցումներ են անում, ինչը նաև հայաքվեն է պարբերաբար անում, եւ այդ սոցհարցումները ցույց տալ բնակչության 90%, նույնիսկ ասենք ասենք նիկոլականները իրենք էլ են դեմ այդ հանրաքվեի անցկացման ու առավել եւս հռչակագրի սահմանադրության փոփոխմանը։ Մենք խոսեցինք արտաքին դերակատարների հետ կապված, պարոն Մամելյան, տեսեք, իշխանությունը վերջի շրջանում կրկին այդ հակառուսական, այսպես ասած, տրենդի մեջ է եւ ասում է, որ Ռուսաստանը հիբրիդային պատերազմ է հայտարարել Հայաստանում, իրականացնում է Հայաստանում ու միևնույն ժամանակ ընդունում են ռուսական հրավերները, գնում են Մոսկվա, այսինքն ինչպես հասկանալ այս հակառուսականությունը, բայց միևնույն ժամանակ չընդունելը, որ չէ, իրենք Ռուսաստանի հանդեպ ոչ մի բան չունեն, այդպես չի։ Նայեք, ես ոնց որ նշեցի, իրանք արտաքին քաղաքականության մեջ որոշակի մոլորությունների եւ տարբեր խնդիրների մեջ են, որտեղ ժամանակին իրենք այդ հակառուսականությունը որպես արտաքին քաղաքականություն ընկալեցին, երբ ուկրաինական ճակատում, իշենք 2022 թվականի աշնանը բավականին ծանր էր ռուսների վիճակը։ Եվ շատերը համոզված են, որ ռուսական պարտությանը օրեր է մնացել, սա բերեց նրան, որ իրենք գնացին ստորագրեցին Պրահյան հայտնի խայտառակ փաստաթուղթը, որով ճանաչեց Արցախը Ադրբեջանի մաս, որը եւ բերեց այն աղետին, որին մենք ականատես ենք։ Եվ պարզավ իրանք ժամանակ առ ժամանակ ուզում են եվրոպացիներին քծնեն, այլ բառ չեմ գտնում ասել։ Եվ այդ քծնելու ճանապարհի կարևոր պայմաններից մեկը հենց այդ ռուսետեացությունն է, քանի որ այսօր ասենց ասեմ ռուսետեացությունը շատ պոպուլյար է նաև Եվրոպայում, հատկապես Արևմտյան Եվրոպայում, եւ իրենք ուզում են այդ տրենդի մեջ լինել։ Սակայն միաժամանակ հասկանում են նաև, որ Հայաստանը իր արտաքին առևտրով, թե մնացած գործոններով խորքային տնտեսական կախվածություն ունի ԵԱՏՄ-ից եւ Ռուսաստանից։ Հետևաբար իրանք փորձում են միաժամանակ եւ դուր գան եվրոպացիներին ռուսետաց հայտարարություններով եւ միաժամանակ նաեւ փորձում են ռուսներից շահանակեն տնտեսական հարաբերություններ, որտեղ հակառակ դեպքում ուղղակի Հայաստան տնտեսությունը կփլուզի, օրինակ համար, եթե Ռուսաստանը դադարի Հայաստանին ընդունված միջազգային ընդունված միջպետական գնով ունա գազ վաճառ։ Միայն գազի գնի փոփոխությունը կարող բերի Հայաստանի տնտեսության փլուզմանը։ Այսինքն այս ասենց ասեմ խաղի մեջ մի փորձեք փնտրել Հայաստանի շահը։ Սա իրենց անձնական դեպքում ո՞րն է բուն նպատակը, տեսեք, եթե այս փուլում չկա Եվրոպայի աջակցությունը Հայաստանի իշխանություններին, հակառուսականության պահանջը ինչու՞մ է կայանում, այսինքն իշխանությունը ինչու է նորից դա մեջտեղ բերել, այս փուլում ինչու է դա անում։ Իմ համոզմամբ սա որոշակի սիգնալ էր, որը եկա Մոսկվայից,
երբ այսպես կոչված լավ կամ վատ ըստ տարբեր ընդունելության արժանացավ գործող քաղաքական ռեժիմի պարագլուխը, որի հաջորդ օրը հիշում եք ոմն ինչ որ փորձագետ գնդապետի կոչումով, որ հայտարարում էր, որ գերմանացիները քնում զարթում էին, մտածում էին ոնց անկախ Հայաստան ստեղծեն եւ այլն եւ այլն։ Այսինքն սա հենց ինձ թվում է հենց ռուսական ընդունելության արդյունքն է, որովհետեւ մեր ունեցած տեղեկությունները ինքը փորձել է առանձին հանդիպում ունենա Ռուսաստանի նախագահի, բայց այդ հանդիպումը չի կայացել։ Հետևաբար ես չեմ բացառում, սա sense signal-ը նորից եմ կրկնում, ներկա քաղաքականության մեջ շատ անձնականացված է սեփական էմոցիաների, սեփական ատելության, սիրոջ սիրելու եւ տարբեր խնդիրներ լուծման մեջ, որտեղ իրանք հասկանում են, որ եթե ընտրական են գործընթաց, որ մենք տեսանք Փարաքարում կամ Գյումրիում սա կրկնվի արդեն ամբողջ Հայաստանի մասշտաբով, իսկ դրա հնարավորությունը կա, ապա իրանք կանգնեն լրջագույն խնդիրների առաջ, ընդհանուր մինչև գոյաբանական անձնական գոյության խնդիր պետք է լուծի։ Դուք հիշատակեցիք Արծրուն Հովհաննիսյանի հարցազրույցը, այդ հարցազրույցի հետ կապված քաղաքացիական պայմանագրի ներկայացուցիչները ասում են, ինչն է խնդիրը, փաստեր է համադրել իրար հետ եւ ներկայացրել է եւ պատմական փաստեր են, ինչն է այդտեղ որևէ խնդիր հարուցել, չնայած հետարքիր օր էին ընտրել իհարկե այդ փաստերը իրար կողքը դնելու։ Չէ, նա իրականության մեջ այդ փաստերը կեղծ են, սկսենք դրանից, որովհետև նման փաստաթղթային փաստ, որի պրտե ցանկացել են մեծ Հայաստան ստեղծել կամ գրավեն Թուրքիան, չի եղել։ Կա եղել է այլ խնդիր, եղել է սովետական միությունը քանդելու եւ ազգային էթնիկ փոքրամասնություններին Ռուսաստանի դեմ ապստամբության դրդելու քաղաքականություն, որի ընթացքում իրանք հանդիպել են բոլոր հետ եւ հայ ներկայացուցիչների, հիշենք Նժդեհ եւ դրոն շատ ակտիվ համագործակցել են իրancs հետ եւ ադրբեջանցիների հետ եւ վրացի մենշևիկների հետ, ովքեր հեռացել են եւ բոլորին մեծ խոստումներ են տվել։ Բայց այստեղ երկու խնդիր կա։ Նախ ցանկացած նորմալ մարդը որ այդ փաստաթղթերը ստուգում ենք հասկանում, որ սա կեղծիք են։ Որովհետև դու չես կարող եւ հայերեն խոստանաս մեծ Հայաստան ստեղծելու եւ ադրբեջանին խոստանաս, չգիտեմ, անկախ եւ մեծ Ադրբեջան ստեղծելու եւ վրացիներին խոստանաս, հասկանալի չէ, որ այս ամբողջը բերելու էր միջէթնիկ կամ ասենց ասեմ պատերազմի Հարավային Կովկասում։ Բայց իրանց նպատակը այդ խոստումներ տալու նպատակը սովետական միության քայքայումն էր։ Երկրորդ խնդիրը որ կա, դա թուրք-գերմանական պայմանագիրն էր, որը կնքվել էր 1941 թվականի հունիսին սովետականության մեջ դեմ պատերազմից բառացիորեն մի քանի օր առաջ, որով փաստորեն միջպետական պայմանագիր էր երկու երկրների միջև եւ Թուրքիան փաստացի դառնում էր Գերմանիայի ասենց ոչ անուղակի դաշնակից այդ պատերազմում։ Ճիշտ է, ինքը ուղակի կերպով չէր մասնակցում պատերազմին, բայց ինքը որոշակի երաշխիքներ էր ստանում Գերմանիայից, որ իր վրա հարձակում չի լինի, ի տարբերություն այդ պնդումների, որ իբրե հարձակում պիտի լինի, եւ դրա փոխարեն ինքը իր զորաբանակները մոտեցում էր սովետականության, տվյալ դեպքում Հայաստանի Հանրապետության, սովետական Հայաստանի սահմաններին։ Այսինքն, որ դու այդ փաստերը դնում ես իրար կողքի, հասկանում ես, որ մարդիկ զբաղված են կեղծարարությամբ։ Այդ ընթացքում եթե դուք նայեք Թուրքիա, Գերմանիայի միջև առևտրաշրջանառությունը, ապա այդ առևտրաշրջանառությունը միայն աճել է, մեծացել է եւ կողմերը օգնել են միայն մեկը զենքով է օգնել, Գերմանիան նաեւ զենք էր այդ ընթացքում մատակարարում Թուրքիան տարբեր հանածոներով եւ այլն, ինչ որ պետք էր Գերմանիային ռեսուրսներ պատերազմը շարունակելու համար։ Լավ, պարոն Մանվելյան, իշխանության խնդիրները հասկանալի է, 7 տարի մենք փորձում ենք պայքարել այսպիսի իշխանության դեմ, ընդդիմությունը քայլեր է ձեռնարկում։ Հիմա ընդդիմության մի հատված իմպիչմենտի գործընթացի մասին է խոսում։ Ձեր կարծիքով այս փուլում դա է պայքարի ձևը եւ դա կարող է հաջողությամբ պսակվել։ Նայեք, ցանկացած գործընթաց, որը տանելու է գործողական ռեժիմի անկմանը կամ իմպիչմենտին, մենք սկզբունքորեն հայակվեի կանոնից ասեմ, մենք սկզբունքորեն դրան կողմ ենք։ Բայց տվյալ գործընթացը, ինչը դուք նշում եք, որ սկսվել է իբր թե այս բանը գոնե մենք տեսնում ենք, որ բերել է ընդդիմության երկու թևերի միջև, ինչ որ ասենց ասեմ, հավիախառն բանավեճերի, էլի, այս նոր քաղաքական ավանդույթի համաձայն։ Դա համար մոտ միշտ հարց է առաջանում, լավ, այս պայմաններում սա ում է ձեռնատու։ Գործող ռեժիմին սա ամեն դեպքում չի թույլատրում ոչ մի կերպ։ Ընդդիմությանը, խորհրդանական ընդդիմության տվյալ դեպքում շատ ուժեղ կերպով վարկաբեկում է։ Հետևաբար ես չգիտեմ էլ այդ գործընթացը ինչի համար են սկսել եւ որն է դրա նպատակը։ Նպատակն է որ
գործող ռեժիմը տապալվի եւ իրենց այսպես կոչված վարչապետը հրաժարական տա, դե նպատակն է ընդդիմությանը վարկաբեկել։ Ամեն դեպքում երկրորդ նպատակը ընդդիմությանը վարկաբեկել, այդ մասը ստացվում է։ Առաջինը չգիտեմ։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։